Այսօր էլ այս կիպարիսների փոխարեն լեյլանդաները տնկեցինք։ Ուրեմն այսենց գեղեցիկ կիպարիսներ ունենք։ Այս տարվա անամոլ եղանակը ցրտահարեցրեց 5 հատ, 1, 2, 3, 4, 5, 5 հատն էլ ավիրվեց։ Չկարողացանք պահել, փրկել ավելի ճիշտ։ Փոխարենը տնկեցինք այս բարձր լեյլանդաները, որոնք համեմատած ավելի դիմացկ ունեն, քան թե կիպարիսները։ Ճիշտ է, ինչ էլ անենք, հետ ընկած են լինելու, ժամանակը պետք վերականգնվելու, բայց այլ տարբերակ չկա։ Մի խոսքով, կիպարիսները հանեցինք, տեղը դրեցինք լեյլանդաներ, որպեսզի գոնե հաստատ վստահ լինենք, որ գոնե սրանք երկար կապրեն, նորմալ կլինի։ Այս էլ մեր այսօրվա աշխատանքը, իսկ կրկին շատ ուշ նոր ավարտեցինք։ Տնկել ենք, առնվինով ջրել ենք, լավ հողախառնուրդի մեջ, գիտեք ինչպես միշտ։ Այս էլ մեր աշխատանքներից, այսօրվա գործերից։